Բարձրագույն դատական խորհրդի անդամ Նախշուն Տավարացյանի լիազորությունները դադարեցնելու գործով նախորդին ընդհատված սկանդալային նիստն այսօր ևս ուշացումով է սկսվում։ ԲԴԽ անդամ Գրիգոր Բեկմեզյանը միանգամից առաջարկում է նիստը ողջամիտ ժամկետով հետաձգել, պատճառաբանում է, վկաները ներկա չեն։ Բեկմեզյանի և Հովանիսյանի պնդումները չեն ընդունվում։ Նիստը վարող ԲԴԽ նախագահի պաշտոնակատար Չիչոյանը հարցը քվեարկության է դնում։ ԲԴԽ անդամները հեռանում են խորհրդակցական սենյակ, խոստանում 50 րոպեից հրապարակել որոշման արդյունքները։ Խոստացված ժամից ԲԴԽ անդամներն այս անգամ ընդամենը մի քանի րոպե են ուշանում։ Կդադարեցվեն արդյոք ԲԴԽ անդամ Նախշուն Տավարացյանի լիազորությունները։ Որոշումն ընթերցում է ԲԴԽ նախագահի պաշտոնակատար Սերգեյ Չիչոյանը։ Բարձրագույն դատական խորհուրդը որոշեց առաջ։ Բարձրագույն դատական խորհրդի անդամներ՝ Լիպարիր Մելիքջանյանի, Հայկ Հովանեսյանի, Գրիգոր Բեկմեզյանի կողմից բարձրագույն դատական խորհրդի ներկայացված դիմումը Նախշուն Տավարացյանի որպես բարձրագույն դատական խորհրդի անդամի լիազորությունները դադարեցնելու մասին մերժել։ Երկրորդ, որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է։ Չնայած անդամների որոշմանը, ընդամենը մի քանի ժամ հետո հայտնի դարձավ, որ Նախշուն Տավարացյանը հրաժարական է տվել։ ԲԴԽ-ին ուղված դիմումի տեքստում Տավարացյանը նշում է, որ իր որոշմամբ ցանկացել է կանխել ամեն տեսակ ենթադրությունները։ Տավարացյանի խոսքով ԲԴԽ-ում աշխատանքները համերաշխության և վստահության մթնոլորտում պետք է անցնեն, իսկ ինքը որպես վճռաբեկի դատավոր կշարունակի բարձրացնել դատական իշխանության հեղինակությունը և արդարադատության արդյունավետությունը։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ բարձրագույն դատական խորհուրդը նոր նախագահ ունի։ Խորհուրդը գաղտնի քվեարկության ԲԴԽ նախագահ է ընտրել Ռուբեն Վարդազարյանին։ Վարդան Հովսեփյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։